Բարի երեկո բոլոր նրանց, ովքեր նոր են միացել հանրայինին։ Եթերում հեռուստալայվն է, տաղավարում Մարիանան ու Հայկը։ Արցախում կրթական ծրագրերն իրենց ուրույն տեղն ու դերն ունեն։ Արվում է հնարավորինս, որպեսզի թե ապագա մասնագետները, թե սովորողները հնարավորություններ ունենան բացահայտելու նորը ու ձեռք բերեն նոր հմտություններ։ Դասավանդիր Հայաստան ծրագիրը պարբերաբար նոր մասնագետներ է ուղարկում Արցախի տարբեր համայնքներ։ Հանդես գալիս նոր ծրագրերով, կրթաթոշակների հնարավորություններով։ Արցախի պետական համալսարանի շրջանավարտ Անուշ Բաբայանը ևս համալրել է կրթաթոշակակիրների ցանկը։ Ավելի մանրամասն մեր այսօրվա հարցազրույցում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհավորում ենք Անուշ, թող սա սկիզբը լինի ձեր նոր հաջողությունների։ Շատ շնորհակալություն։ Զրույցը սկսենք հասկանալով, թե ինչպես դարձակ Դասավանդիր Հայաստան կրթական ծրագրի կրթաթոշակակիր եւ մասնակից։ Ես սկզբից առաջին կուրսում եմ իմացել այդ ծրագրի մասին, սակայն որպեսզի կարողանանք մասնակցել ծրագրին եւ դառնանք շահառու, պետք է բակալավրի աստիճանը լինի, այսինքն պետք է համալսարանը ավարտած լինենք եւ բարեհաջող այդ առաջին 3 տարիներին մոռացել է, հետո Եվ մեր ամբիոնից են ասել, եւ Դասանդիր Հայաստանը իր թիմով պարբերաբար համասաներ այցեր կատարում, դրանից բացի նաեւ այլ ծանոթ երիտասարդներ ունեի, ովքեր մասնակցել են այդ ծրագրին եւ շատ գոհե։ Դրա համար ես է որոշեցի մասնակցել եւ երբ որ տեսա, որ կրթաթոշակով է, սկզբից չէի ուզում կրթաթոշակին դիմել, մտածում էի դե լավ, չի ստացվի, բայց հետո ասել եմ, փորձը փորձանք չէ եւ բարեբախտաբար ստացվեց, որ միանամ Դասավանդիր Հայաստանի մեծ թիմին, թեև նույնիսկ եթե առանց կրթաթոշակ լիներ, ես միևնույնն է կդիմեի, սակայն դա նույնպես ինչ որ առումով վստահությունը բարձրացնում է, որ այո, կարող ես անել, եթե մտադրություններ կունես։ Մարտոնու շրջանի Խնոշինա գյուղը որպես աշխատավար եւ միջավայր, ինչ կասեք։ Խնոշինակը շատ լավ բաներ կարող եմ ասել, որովհետեւ հենց առաջի օրվանից, երբ որ այցելել եմ, ինձ թե դպրոցյան անձնակազմը, թե գյուղացիները լավ ընդունեցին եւ այն մարդկանց տան, որտեղ որ սկզբում մնում էին, նրանք ներկայացրին, որ շատ լավ միջավայր է դպրոցում կոլեկտիվը, աշակերտները եւ իրոք իրականությունն ու ակնկալիքները համընկեցին։ Կոլեկտիվը եւ կոլեկտիվը նույնպես շատ լավն է, միշտ աջակցում են, օգնում են ինձ որպես սկսնակ ուսուցչու եւ աշակերտները նույնպես, իհարկե սկզբից մի քիչ բարդ է, բայց աշակերտները նույնպես լավ երեխաներ են եւ իրենց հետ աշխատելը հաճույք է պատճառում։ Անուշ, հիշում եմ մեր հարցազրույցներից մեկը, երբ որ դպրոցներից, Ստեփանակերտի դպրոցներից մեկում փորձուցման էիք, շատ է տարբերվում փորձուցման ժամանակ դասերը եւ հիմա արդեն որպես ուսուցչուհի։ Իհարկե, քանի որ փորձուցման ժամանակ դու արդեն ինչ որ հստակ քայլ համասարան է կողքից աջակցում, հստակ քայլերը գիտես, իսկ արդեն երբ որ դու ուսուցչու ես, արդեն դա քո իսկական աշխատանքն է, ոչ թե փորձի համար, ոչ թե ինչ որ սովորածի, այլ դու արդեն քո փորձի վրա պետք է ունես, պետք է նոր փորձ ստանաս, աշխատես եւ դա ավելի բարդ է, ու ես հասկացա աշխատում 1.5 ամիս աշխատելով արդեն հասկացա, որ ուսուցչի աշխատանքը իրոք բարդ է, բայց միևնույն ժամանակ հետաքրքիր։ Որոնք են Դասավանդիր Հայաստան ծրագրի ընձեռած նոր հնարավորությունները։ Առաջին հերթին այն, որ մենք Դասավանդիր Հայաստան մեզ այդ անկալում է, որ շարունակական զարգացում պետք է լինի, այսինքն մեզ այնպես չի, որ ծրագիրը անցել ենք, վերջ, ուղարկում ենք համայնքներ ու ոչ մի բան չի, չէ, մենք միշտ ինքնակրթվում ենք, միշտ մոդուլներ ունենք, որով պետք է անցնենք եւ դրանից բացի նաեւ համայնքում պետք է ազդեցություն ունենք, պետք է ծրագիր կազմենք ու դա նաեւ կարելի ասել նոր կյանք սկսելու ինչ որ միջոց է, որովհետեւ դու չգիտես, թե որտեղ ես հայտնվել, ինչ միջավայր կլինի, ուղղակի պատահականություն եւ երևի շատերը հենց դրանից է վախենում են, բայց դա ավելի հետաքրքիր է դարձնում ընթացքը։ Այսինքն անընդհատ կապի մեջ եք եւ եթե ինչ-որ խնդիրներ թեկուզ կամ խորուրդ
Ինենք միանգամից արձագանքում են եւ օգնում են ձեզ։ Այո, նույնիսկ շուտով մասնագիտական զարգացման շաբաթ են կազմակերպում եւ բոլոր մասնակիցները հավաքվելու են, արդեն քննարկելու են կրթական թե խնդիրներից, թե փորձի փոխանակում, այսինքն դա բարբերաբար կազմակերպվում է եւ մենք միշտ աշխատելու առաջ գնալու տեղ ունենք Դասանդիր Հայաստանի հետ։ Կրկին անդրադառնանք կրթաթոշակին, գիտեմ, որ հայտ եք լրացնում, պարտադիր, որ կետերն են ամենակարևորը, որոնց ուշադրություն է դարձնում Դասավանդիր Հայաստանը։ Ես իմ անցած հարցազրույցից եւ այդ հայտի լրացումից կարող եմ ինձ համար նշել, որ ինձ թվում է ինձ օգնեց այն, որ ես մաքսիմալ անկեղծ եի եւ ինձ ավել չէի ներկայացնում կամ պակաս չէի ներկայացնում, այսինքն ես այնպես ինչպես որ կամ այդպես էի ներկայացնում, քան որ ես հասկանում եմ, որ հետագայում եթե անցնեմ, ինձ հետ են աշխատելու եւ նրանք պետք է իմանան, թե ով եմ, ում հետ են աշխատելու, այսինքն կարևորը անկեղծությունը, որ իրոք քո նպատակները, քո ցանկությունները եւ նույնիսկ թերությունները անկեղծ ասես։ Ինձ թվում է հենց իմ անցնելու կրթաթոշակի շահառու դառնալու պատճառը այդ է եղել, որ ես մաքսիմալ անկեղծ եմ եւ իսկական։ Դասավանդիրը կարևորում է նաեւ առաջնորդական ձիրքը, ինչ կասես, ով է լավագույն առաջնորդ։ Ըստ ինձ լավագույն առաջնորդը նաե ով կարողանում է համախմբել մարդկանց միևնույն գաղափարի շուրջը եւ համախմբել միևնույն գաղափարի շուրջը դա չի նշանակում, որ մեկը այսի էսպես են կանելու եւ վերջ մնացածները ենթարկվեն, այլ որ իրոք այն քայլերը, այն լինի այն գաղափարը, որը իսկապես մեզ բոլորիս թիմին պետք լինի։ Այս պահին առաջարկում եմ ընդմիջենք, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Արցախի հանրայինի եթերում իր աշխատանքն է շարունակում հեռուստալայվը։ Անուշ, շարունակելով մեր զրույցը, չեմ կարող չնշել, որ սա ձեր առաջին փորձն է որպես ուսուցչուհի։ Պատկերացումները, սպասումները որքանով են արդարացված եւ արդյոք ապագայում պատկերացնում եք ձեզ այս ոլորտում։ Դե, ահա առաջի փորձն է եւ ես պատկերացնում եմ, որ ուսուցչի աշխատանքը հեշտ չի լինի, բայց որ այսքան բան պետք է անել, այսինքն դու երբ որ ուսուցիչ ես, ոչ միայն պետք է երեխաներին կրթես, ակադեմիական գիտելիքները տաս, այլ նաեւ դասերակցությունն է, հարաբերություններն է, շփումն է, այսինքն մի ասպեկտով չի սահմանափակում, պետք է բազմակողմանի բազմ ոլորտներին կարողանաս տիրապետել, որպեսզի հաջողությունների հասնես այդ ոլորտում։ Իսկ ինչը վերաբերում է շարունակելուն, ես չգիտեմ ապագայում այս ծրագիրը 2 տարով է, չգիտեմ ապագայում կշարունակեմ աշխատեմ որպես ուսուցիչ թե չէ, սակայն ցանկանում եմ, որ իմ աշխատանքը շարունակի կրթական ոլորտում։ Պարտադիր պայման է։ Այո, կրթական ոլորտը ես շատ եմ կարևորում եւ կցանկանայի, որ իմ գործունեությունը այդտեղ շարունակեմ։ Դասավանդիր Հայաստանը կարևորում է նաեւ առաջնորդի տվյալ համայնքի կյանքը աշխուժացնելու առաքելությունը։ Այդ առումով ինչ գաղափարներ եւ ինչ ծրագրեր ունեք։ Դե, առաջին հերթին այդ ծրագրերը մշակում են աշակերտների, երեխաների հետ, քանի որ նրանք են ծանոթ իրենց համայնքին եւ հենց նրանք պետք է շարժիչ ուժը լինեն։ Մենք դեռ նոր ենք սկսել ծրագիրը մշակել եւ կոնկրետ ինչ որ գաղափար միտք մշակված չկա, սակայն կարող եմ շեշտել, որ երեխաները մեծ ոգևորությամբ են սպասում այն եւ նույնիսկ նրանք հետաքրքիր արդեն առաջարկներ են արել, ցանկանում են տարբեր բաներ են ցանկանում, երիտասարդական կենտրոն, որ լինի համայնքում, որպեսզի երիտասարդները կարողանան իր ժամանցը ճիշտ անցկացնել, օգտագործել ժամանակը, դրանից բացի նաև մտածում են, որ խաղահրապարակ, այսինքն մենք չգիտեմ, միգուցե լրիվ ուրիշ բան է ստացվելու, քանի որ տարբեր երեխաներ են, բոլորի մոտ հիասքանչ բազմազան մտքեր են եւ հույս ունեմ այս 2 տարիներին կհասցեմ գոնե կեսը իրականացնել երեխաների հետ մեկտեղ։ Արդեն ունեք հստակ ծրագրավորած պլաններ առաջիկայում, թե ինչպես ստացվի։ Դե, ծրագիրը կազմելը ընթացքի մեջ է, երևի ինչպես ստացվի, բայց իհարկե հստակ քայլերով, մի քիչ 50-50։
Միգուցե մանրամասնեք, իսկ ինչ ծրագրերի մասին է խոսքը։ Դեր մենք մշակման փուլում է, մենք նոր պիտի ստեղծենք, այսպես կոպիտ ասած օթում տենց գաղափարներ մտքեր կան, սակայն պետք է պլանավորել հնարավորությունները, գնահատել, տեսնել իրատեսական է համայնքի համար թե չէ, դա այսինքն դեռ ընթացքի մեջ է։ Այսինքն հիմա դեռ գաղափարներն են։ Այո, իրագործումը քիչ անց։ Անուշ, երբ է ժամանակը կրկին դիմելու, որպեսզի ուսանողները կարողանան կրթաթոշակ ստանալ և դառնան ծրագրի մասնակից։ Հենց հիմա արդեն հայտադիմումները բաց են և կարող են միանալ կրթաթոշակի համար, դա STEM, այսինքն բնագիտական առարկաներին, և դրանից բացի Դասանդիր Հայաստանի հավաքագրման թիմը այս ամսվա վերջ ծրագրել է, որ այցեր կազմակերպի, և դա հիանալի հնարավորություն է, որպեսզի ծանոթանան երիտասարդները կամ ցանկացողները, իմանան թե ինչ է սպասում իրենց, ինչ ակնկալեն։ Հիմա եթե մանան բնագիտական առարկաների սովորող ուսանողները ցանկանում են, իսկական ժամանակն է, որպեսզի դիմեն, և իմ կողմից կուզեի ավելացնել, որ չվախենան, չկասկածեն իրենց վրա և դիմեն կրթաթոշակին։ Ես երբ որ դիմել եմ, առաջինը հարցեմ, եթե կրթաթոշակը չստանամ, կարողանալու եմ ծրագիրը շարունակել թե չէ, և կարողանում ես ծրագիրը շարունակել, այսինքն պարտադիր չէ, որ կրթաթոշակը ստան, բայց պետք է նողակի ավելի համարձակ, վճռական և վստահ ուժերի վրա։ Եվ Արցախի ապագայի ձեր տեսլականը։ Արցախի ապագայի տեսլականը առաջի հերթին ժողովրդի ազգի մեջ է, և ես մտածում եմ, որ եթե մենք համախմբենք միայնույն գաղափարի շուրջը, և առաջին հերթին շենացնենք մեր երկիրը մնալով Արցախում ու սկսենք հենց ամենակարևոր ամենասկզբնական ոլորտից, կրթության զարգացումից, մենք խաղաղ կապույտ երկնքի տակ երջանիկ կապրենք մեր երկրում։ Անպայման Արցախում։ Այո։ Շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Ձեզ շնորհակալություն։ Հիշեցնենք, որ տաղավարում հյուրընկալել ենք Դասավանդիր Հայաստան ծրագրի առաջնորդ ուսուցչուհի Անուշ Բաբայանին։ Այսօրվա համար այսքանը, մնացեք խաղաղությամբ։